Որ դաս բաները չեն անում խելացի մարդիկ։ Ինչ եք մտածում, երբ ինչ-որ մեկի մասին ասում են, որ նա խելացի է։ Հավանաբար մտածում եք, որ նա ունի բարձր ինտելեկտ։ Խելացի մարդիկ միշտ կամ գրեթե միշտ լինում են հիմնականում աշխատասեր և շնորհակալ։ Իրենք իրենց պատկերացնում են որպես աշխարհի մի փոքր մասնիկ և գիտակցում, որ կարող են մեծ ծրագրեր իրականացնել։ Նրանք չեն անում հետևյալ քայլերը։ Նրանք թույլ չեն տալիս, որ անցյալում թույլ տրված սխալները խանգարեն իրենց ներկայում։ Խելացի մարդիկ գիտեն, որ հաղթանակն առանց խոչընդոտների չի տրվում։ Նրանք անցյալը թողնում են հենց անցյալում, գիտակցելով, որ ինչ եղել է, եղել է։ Նրանք իրենց սխալները համարում են լավ հնարավորություն աճելու և ավելի լավը լինելու համար։ Նրանք չեն կենտրոնանում բացասական բաների վրա։ Խելացի մարդիկ գիտեն, որ իրենք իրենց մտքերի ենթակայության տակ են։ Իրենց մտքերը նրանք կենտրոնացնում են միայն դրական երևույթների վրա։ Նրանք գիտեն, որ կյանքը կարող է ավելի թեթև լինել, երբ սկսեն օգտագործել իրենց երազելու, ստեղծագործելու և սիրելու հնարավորությունը։ Նրանք չեն փախչում իրենց խնդիրներից։ Բոլոր մարդիկ էլ միշտ ունեն, ունեցել են և կունենան խնդիրներ։ Խնդիրներ կարող են լինել աշխատավայրում, կարող են լինել ֆինանսական, ընտանեկան և առողջական։ Խելացի մարդիկ այդ ամենն ընդունում են որպես մարտահրավեր և փնտրում այդ խնդիրների դիվանագիտական լուծումը։ Յուրաքանչյուր խնդրի դեպքում նրանք մի լավ խորը շունչ են քաշում և շարունակում կյանքը։ Նրանք քաջություն ունեն դեմ գնալ ամեն տեսակ խնդիրների։ Նրանք ունակ են յուրաքանչյուր խնդրի նայել որպես ավելի լավը լինելու հնարավորության։ Հաջորդը, նրանց չի հուզում, թե իրենց մասին ինչ են մտածում մյուսները։ Խելացի մարդիկ թույլ չեն տալիս, որ այլ մարդկանց բացասական կարծիքները իրենց հետ պահեն լիարժեք երջանիկ լինելուց և հաջողություններից։ Աշխարհը լիքն է ցինիկ անտանելի մարդկանցով, բայց խելացիները նրանց այսպես ասած մի կողմ են դնում։ Նրանք փորձում են շրջապատված լինել խելացի մարդկանցով, ովքեր իրենց հետ կիսում են արժեքները։ Այսպիսի ասացված կա, եթե դու ամենախելացին ես այդ սենյակում, նշանակում ես սխալ տեղում ես։ Նրանք ժամանակ չեն կորցնում, խելացի մարդիկ անիմաստ չեն վատնում ժամանակը։ Նրանք իրենց սովորությունները դարձնում են ավելի արդյունավետ և անում այնպես, որ դրանք իրականություն դառնան ավելի հեշտությամբ։ Անիմաստ առաջադրանքներին ժամանակ չեն տրամադրում։ Միևնույն ժամանակ գիտակցում են, որ չի կարելի անընդհատ աշխատել, ուղեղն էլ հանգստի կարիք ունի։ Նրանք չեն սպասում ակնթարթային հաճույքների։ Խելացի մարդիկ հասկանում են, որ լավ իրադարձությունները տեղի են ունենում բոլոր այն մարդկանց կյանքում, ովքեր գիտեն սպասել։ Այսօր աշխարհն ապրում է այնպիսի ժամանակներ, երբ լավ իրադարձությունները լինում են ակնթարթային, այլ խոսքով ասած, սպասում ենք, որ ամեն ինչ տրվի արագ և հեշտությամբ։ Հաջորդը, նրանք չեն կենտրոնանում այնպիսի բաների վրա, որոնք անվերահսկելի են։ Կան մարդիկ, ովքեր կարող են օրերով կենտրոնանալ այնպիսի երևույթների վրա, որոնք վերահսկելի չեն։ Խելացի մարդիկ այդ ամենին հանգիստ են վերաբերվում և կենտրոնանում են այն բանի վրա, ինչը իրենց ձեռքում կարող է վերահսկելի լինել։ Նրանք գիտակցում են, որ մտքի խաղաղությունը իմաստության մարգարիտ է և փորձում են առավելագույնս օգտագործել այդ, այսպես ասած, պարգևը։ Հաջորդը, նրանք իրենց ժամանակը չեն կորցնում այնպիսի մարդկանց վրա, ովքեր կարող են խանգարել։ Խելացի մարդիկ շրջապատում փնտրում են այլ խելացի մարդկանց։ Նրանք ժամանակ են տրամադրում ընտանիքին, ընկերներին, ծանոթ մարդկանց, ովքեր կյանքի իմաստն ըմբռնում են այնպես, ինչպես իրենք։ Նրանք գիտակցում են, որ ժամանակը սահմանափակ է, գնահատում են այն և հեռու մնում բացասական մարդկանց ներկայությունից։ Այսպիսի մարդիկ իրենց ժամանակի մեծ մասն անցկացնում են դրական, ինտելեկտուալ և կենսուրախ մարդկանց հետ։ Հաջորդը, նրանք ինքնակոչ չեն։ Երբեք չեք լսի, որ խելացի մարդն ասի «ես խելացի եմ»։ Պատճառն այն է, որ խելացի մարդիկ ավելի զուսպ են լինում։ Նրանք հպարտանում են իրենց զսպվածությամբ, չեն հպարտանում իրենց հաղթանակների և ձեռքբերումների համար։ Եվ վերջինը, նրանք չեն մոռանում ասել «շնորհակալություն»։ Շնորհակալություն հայտնեք, սա շատ կարևոր է, իհարկե, եթե ուզում եք խելացի երևալ։ Խելացի մարդիկ հավատում են իրենց ուժերին և գիտեն, որ մի հասարակ արարքով, օրինակ անծանոթ մարդուն ժպտալով, կարելի է փոխել իրենց և ինչ-որ մեկի կյանքը։